Ստեփանակերտում կայացել է Հայաստանի եւ Արցախի խորհրդարանների գործակցության հանձնաժողովի նիստը։ Հայաստանի ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը կարևոր է համարել 2020-ին Արցախում ազատ թափանցիկ եւ մրցակցային ընտրությունների անցկացումը։ Ազատ մրցակցային ընտրությունների անցկացումը այլընտրանք չունի։ Մեր երկու հանրապետությունները, հայկական աշխարհը թերթել է այդ էջը, որտեղ ընտրությունների վրա գործադրվում էին ապօրինի միջամտություններ։ Խորհրդարանականները լսել են Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության շուրջ խոսույթը տարբեր հարթակներում զեկույցը։ Քաղաքագետ Ալեքսանդր Մանասյանը հիշեցրել է, հակամարտությունը ոչ թե 30, այլ 100 տարվա պատմություն ունի, որի ընթացքում Ադրբեջանն Արցախի ժողովրդի ինքնորոշումը ճանաչել է 3 անգամ՝ 1918, 20 և 91 թվականներին։ Ցանկացած լսողի մոտ, որը խնդրին չի տիրապետում, այն տպավորությունն է ստեղծվում, որ նոր Արցախը ուզում է բաժանվել Ադրբեջանից։ Ես մենք ասում ենք, մենք մի քանի անգամ կայացել ենք Ադրբեջանին չպատկանող տարածներով, խնդրի կերպարը փոխում ենք։ Նիստի երկրորդ մասում պատգամավորները քննարկել են բարձրագույն կրթության և գիտության մասին, Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծը, որից հետո խորհրդարանների նախագահներն ամփոփել են աշխատանքը։ Շատ հետաքրքիր է եղել ինձ համար, հույս ունեմ, որ ձեզ համար էլ են հետաքրքիր եղել, որովհետև դրանք թեմաներ են, որոնց մենք ամեն օր համարյա թե անդրադառնում ենք։ Չափազանցրած չեմ լինի, եթե ասեմ, որ մեր երկու խորհրդարանները դատապարտված են ոչ միայն այս ձևաչափով ինտենսիվորեն աշխատելու, այլև գուցե պետք է էլ ավելի ինտենսիվացնել, հաճախացնել հանդիպումները և լայնացնել օրակարգ։ Պատասխանելով լրագրողների հարցերին, Արարատ Միրզոյանը հիշեցրել է, վարչապետ Փաշինյանն Արցախի նախագահի թեկնածու չունի, ընտրողն Արցախի քաղաքացին է։ Մենք պաշտպանում ենք ազատ ընտրությունների իրավունքը, արցախցիների իրավունքը, և մենք նույնիսկ հանձնարարություն ունենք մասնակցելու այն մեխանիզմին, որը կերաշխավորի այս ընտրությունների աներկբա ազատ և մրցակցային լինելը, միայն այս ճանապարհով է հնարավոր։ Խորհրդարանական պատվիրակությունը եղել է նաև Շուշիում, կերպարվեստի պետական թանգարանն ընդունել է Արարատ Միրզոյանի նվերը։ Նարեկ Սահակյան, Հովիկ Արաքելյան, Լուրեր, Արցախ։